Աստծո խոսքից նոր կտակարանը բացենք եւ Մաթեոսի ավետարանի 11-րդ գլխի մեջ 25 համարից մի քանի համարներ կարդանք, որ Տեր Հիսուսը կարծես թե աղոտք է բարձրացնում հորը եւ թե կանչ է ուղում, հրավեր է ուղում 4 կողմը հավաքված սիրելի հոգիներին։ 11:25-ից այսպես են կարդում. Այն ժամանակ Հիսուսը պատասխան տվեց եւ ասաց. «Գոհություն եմ հայտնում քեզ, Հայր, Տեր երկնքի եւ երկրի, որ ծածկեցիր այս բանը իմաստուններից եւ գիտուններից ու հայտնեցիր մանուկներին. Այո, Հայր, քանի որ այսպես հաճելի եղավ քեզ. Ամենայն ինչ տրված է ինձ իմ հորից եւ ոչ ոք չի ճանաչում որդուն, եթե ոչ Հայրը, եւ ոչ ոք չի ճանաչում Հորը, եթե ոչ որդին, եւ նա, ում որդին ուզենա հայտնել. Եկեք ինձ մոտ, բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ. Իմ լուծը ձեր վրա վերցրեք եւ սովորեք ինձանից, որ հեզեմ եւ սրտով խոնար, եւ ձեզ համար հանգիստ պիտի գտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև. Փառաբանություն հորը եւ աղոտքի մեջ սքանչելի հայտնություն Աստծո խոսքից, որ Տերը, Հայրը, ում որ ուզի հայտնել որդուն կհայտնի եւ ում որ հայտնեց, նրան կարող են որդուն ճանաչել, որից հետո իր կոչը ուղում է համայն մարդկության ասելով, եկեք ինձ մոտ բոլոր հոգնած եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Ահա կանչ, որ անձամբ Աստծուց, արարչից, տիրոչից ուղված է հոգնած եւ բեռնավորված մարդկությանը։ Վերևի հատվածում վայեր է կարդում Տերը, վայեր այն քաղաքներին, որոնց մեջ հրաշքներ տեղի ունեցան, բայց նրանք չապաշխարեցին։ Հրաշքները հետաքրքիր էին, գեղեցիկ էին, մարդիկ հավաքվեցին, տեսան, հիվանդներ բժշկվեցին, զգայացունց բաներ եղան եւ մարդիկ զարմացան, բայց ահա Տերն ասում է, չապաշխարեցին այդ քաղաքները։ Եթե այս հրաշքները լինեին ուրիշ անհավատ քաղաքների մեջ, օրինակ Սոդոմի մեջ, Գոմորի մեջ, վաղուց ապաշխարած կլինեին։ Ուրեմն, Տերը տեսնելով այդ անհավատությունը, որ նույնիսկ հրաշքների առկայության դեպքում մարդիկ չեն ապաշխարում, չեն փոխվում, որովհետև գիտակից չեն իրենց հոգնած եւ բեռնավորված լինելուն, դրա համար Տերը կոչը ուղում եւ ասում է, «Եկեք ինձ մոտ, հոգնածներ եւ բեռնավորվածներ»։ Լավ կանչ է, լավ հրավեր է, եւ առաջին տրամաբանական հարցը մեր մեջ որ ցակում է այս է. «Քայլերը դեպի Աստված որոնք են»։ Ինչից սկսել։ Տերն ասում է, «Եկեք»։ Ինչ է նշանակում «Եկեք»։ Ինչից սկսենք։ Նախ առաջինը իմանանք, որ հրավիրողը Աստված է, ով ամենից լավ է ճանաչում մեզ եւ ամենից լավ գիտի, թե մեզ ինչ է պետք։ Հրավիրողը ոչ թե կանչում է ինչ որ բան ծախելու, սաղեցնելու մեր վրա, ինչպես որ այսօր 4 կողմը աշխարում մարդիկ ասում են, «Մեր մոտ եկեք, մեզ այցելեք, այսինչ օրից այսինչ օր եկեք, նվեր կտանք, մի հատ կառնեք, երկու հատ նվեր կլինի, բացառիկ զեղչեր են, բացառիկ ապրանք է, տոնական օրեր են»։ Բայց այստեղ հրավիրողը Աստված է, ով մեզ ճանաչում է բոլորից լավ եւ գիտի, թե մեզ ճիշտ ինչ է պետք։ Հաճախ մենք ուզում ենք բաներ, որոնք մեզ պետք չի, բայց Աստված տալիս է այն, ինչը որ մեր իրական կարիքն է։ Երբ որ այս հրավերն ենք լսում, «Եկեք», նշանակում է, որ դուռը բաց է։ Երբ որ մեկին հրավիրում ենք մենք մի տեղ կամ մեր տուն, ասում ենք «Եկեք», նշանակում է, ենթադրում ենք, որ դուռը փակ չի լինելու։ «Եկեք»։ Տերն ասում է, «Եկեք», որովհետև Տերը ինքը դուռը բացել է, եւ Փառք Աստծո այդ դուռը դեպի Աստված տանող մինչև այսօր դեռ բաց է, եւ մինչև այն օրը, երբ որ Տերը իր դուռը պիտի փակի եւ շնորհքի շրջանը պիտի վերջանա, ինչպես որ տապանի դուռը փակվեց, հիշում եք,
եւ 7 օր հետո միայն անձրևը սկսեց։ Այսինքն դուռը բաց է, հրավիրողը Աստված է, գիտի մեր պետքը, ուրեմն մեր քայլերը սկսենք անել դեպի իրեն։ Ովքեր են հրավիրված? Հոգնածները եւ բեռնավորվածները։ Նրանք, ովքեր հոգնած եւ բեռնավորված չեն, այս հրավերը իրենց ուղված չի։ Մեկը եկավ Հովի մոտ, ասեց. «Սիրելի եղբայր, ինձ սովորացրու, ինչի համար աղոթեմ, ինչ խնդրեմ Աստծուց»։ Եվ Հովիվն ասեց. «Եղբայր, Աստծուց խնդրի այն, ինչ որ չունես, ինչի կարիք որ ունես, դա խնդրի Աստծուց»։ Աղոթ կանել է ուզում սովորեցնի։ Մարդը Հովին նայեց մի քիչ այսպես գոռոզ, ասեց. «Ես ոչ մի բանի կարիք չունեմ, ամեն ինչ էլ ունեմ, ինչ խնդրեմ»։ Հովիվն ասեց. «Ուրեմն ներողություն խնդրի»։ Ուրեմն ներողություն խնդրի, որ չես գիտակցում, չես հասկանում, որ դու շատ կարիքներ ունես։ Մութ գեշերում աստղերը ավելի լավ են փայլում, այդպես է, չէ՞, սիրելի եղբայրներ, քույրեր։ Մինչև որ մարդը չի հոգնում եւ չի մտնում իր չորս կողմը, Աստծո լույսի ճառագայթումը չի կարողանում տեսնել։ Եվ ցավոք սրտի Աստված սպասում է, մինչև որ մենք իրական մթին, խավարին գիտակից լինենք, որպեսզի փայլող աստղերը տեսնելով դեպի Աստված գանք։ Դրա համար ոմանքս շուտ եկանք Տիրոջը, ոմանք դեռ շարունակում են ընդդիմանալ եւ այս կանչին չգալ, ուրիշներ ասում են. «Աստված պետք չունեմ Աստծուն, ես խելք ունեմ, ուժ ունեմ, ձեռք ունեմ, իմ հարցերս կլուծեմ»։ Բայց երբ որ մութը ընկնի, այն ժամանակ փայլփլուն աստղերը անպայման կտեսնեն։ «Ինձ եկեք ձեր կյանքի կնճռոտ խնդիրները լուծելու համար»։ Ձեր կյանքի բոլոր հարցերը լուծված են։ Ոչ մի կնճռոտ, դժվարամարս նյութեր չունենք, անշուշտ ունենք։ «Ինձ եկեք ամեն տեսակ վախերից ազատագրվելու համար»։ Այսօր ինչքան վախեր կան, ապագայի նկատմամբ վախ, առողջության նկատմամբ վախ, ինձ համար վախ, ընտանիքիս համար վախ, երկրի համար վախ, վախեր մեզ պատում են։ «Ինձ եկեք ձեր պակասությունները լրացնելու համար»։ Լինեն դրանք մարմնավոր, մտավոր կամ հոգևոր պակասություններ։ «Հիվանդներ, ինձ եկեք առողջանալու համար»՝ Տերն ասում է։ «Անտուններ, ինձ եկեք տուն ունենալու համար»։ «Միայնակներ, Հիսուսին եկեք բարեկամներով շրջապատվելու համար»։ «Տկարներ, եկեք Տիրոջը, որպեսզի ուժ ստանաք եւ զորություն ունենաք»։ Ամեն ինչի համար Տերն ասում է. «Ինչ, ինձ եկեք, Հիսուսին եկեք»։ Եվ Աստված ասում է. «Ինձ եկողին բնավ դուրս չեմ հանի»։ Շատերս վախենում են գնալու, որտեւ ասում են. «Պատրաստ չեմ, այս վիճակով Աստծո մոտ գնամ, ամաչում եմ, մերկ եմ»։ Բայց Աստծո խոսքն ասում է. «Ինչպես որ կաս, հենց այդպես էլ ինձ մոտ արի»։ Մասնագետի մոտ արի։ Եթե մի բանը փչացել է կենցաղային իմաստով մեր տան մեջ, մենք սկսենք բզբզել, կարող է մենք ունքի տեղ աչքն էլ հանենք։ Բայց երբ որ վերցնենք, անմիջապես մասնագետի մոտ տանենք, մասնագետը պիտի ասի. «Ապրեք, որ չմիջամտեցիր, չխառնեցիր եւ գործս չդժվարացրեցիր»։ Ճիշտ այդպես Աստված ասում է. «Ինչպես որ կաս, քո վիճակիդ մեջ»։ Կարծում ես, որ շատ մեղավոր ես, կարծում ես, որ շատ անգամ Աստծուն մերժեցիր, բայց հիմա, երբ որ Աստծո հրավերը քեզ է գալիս, ինձ եկեք», Աստված ասում է, «եւ մի ուշացրեք»։ Հիսուսը քեզ կտա հանգիստ, անդոր, խաղաղություն, ապահովություն, անխռով եւ անվտանգ վիճակ։ Ուրիշով կարող է տալ այս բաները։ Ո՞վ կարող է մեզ խաղաղություն, անդոր, սրտի հանգիստ տալ, երբ որ մենք ամեն օր տագն ապում ենք, սիրելիներ։ Ամեն օր, որովհետեւ այնքան վատ գեշ լուրեր ենք լսում, որ բան չեղած ժամանակ արդեն վատ բան են կանխազգում։ Սիրտներս, մի տեսակ վատ լուրի է սպասում, ոչինչ չկա մեր չորս կողմը, բայց քանի որ կյանքը մեզ հրամցնում է այդ բոլորը, դրա համար մենք վախեցած ենք։ Հիսուսին գանք եւ հանգիստ կվայելենք։ Հիսուսի հանգիստը ոչ թե անգործություն եւ ծուլություն է, այլ Հիսուսի հանգիստը քաղցր բեռը կրել է։ Նորից պիտի կրկնեմ.
Շատերը մտածում են, որ Հիսուսին կանք հանգստանանք, նշանակում է անգործ լինենք, ծույլ լինենք, էլ ոչ մի բան չանենք, այդպիսի բան չի ասում Հիսուսը. Իմ լուծը պիտի տամ, որ քաղցր է, իմ բեռը պիտի տամ, անելիք ունեք, զբաղմունք ունեք, պարապ չեք լինելու, բայց այդ զբաղմունքը քաղցր է, հաճելի է և պիտի ուրախությամբ անեք։ Շատերը կարծում են, թե իրենք հանգիստ են։ Հանգստությունը վաղ չի ճանաչում, եթե հանգիստ ես, ուրեմն վաղ չպետք է ունենաս։ Հանգստությունը պակասություն չի ճանաչում, այն հզոր է ու վստահ, եթե հանգիստ ես, հզոր ու վստահ ես։ Հանգստությունը նման է խաղաղ հովիտներին, լուր հոսող լայնահուն գետերին, անշարջ ու հզոր սարերին, սա է հանգստությունը։ Կա այդ հանգստությունը քո մեջ։ Կարող ես ասել, որ ես լայն և մեծ գետի պես հանգիստ շարժվում եմ և ոչինչ ինձ չի վախեցնում։ Այդ ապահովությունը, այդ հանգիստը միմիայն Տերը կարող է տալ։ Մեկը կարդաց Աստծո այս խոսքերը, ինձ մոտ եկեք և ես պիտի տամ ձեզ, քնեց և երազի մեջ տիրոջը տեսավ։ Եվ տեսավ, թե ինչպես Հիսուսը մի խանութ ուներ, իր խանութն էր, և կանգնած ապրանքներ էր ծախում, սա երազ է սա, սիրելներ։ Եվ հարցրեց տիրոջն, ասեց, Տեր, սա քո խանութն է, այո, ասեց, իսկ ինչ կարող եմ ունենալ, ասեց, ապրանքներ այստեղ են, ինչ ուզում ես, վերցրու։ Ես ամեն ինչ էլ կարող եմ տալ քեզ, խանութ պանն ասեց, որ Տեր Հիսուսն է երազի մեջ, միայն ինքդ ընտրիր։ Եվ քույրն ասեց, այդ դեպքում խնդրում եմ ինձ առողջություն տուր, երջանկություն տուր, հաջողություն տուր և փող տուր, եթե ամեն ինչ կա խանութում։ Եվ ասում է Հիսուսը ժպտաց, ասեց մի ռոպե, հետևի պահեստը գնաց, ետ վերադարձավ մի տոպրակ ձեռքը և տվեց, ասեց վերցրու քույրիկ ջան։ Այս քույրը զարմացավ, ասեց ինչ է սա, բացեց և տեսավ սերմ է մեջը։ Եվ Տեր Հիսուսն ասեց, ես ամեն ինչ տալիս եմ սերմի տեսքով, այդ բոլորը այս սերմերի մեջ կա, հաջողությունը, առողջությունը, երջանկությունը, բարգավաճումը, սերմ եմ քեզ տալիս, վերցրու այս սերմը, տար ցանի այս սերմը, հոգ տար այս սերմին և կարճ ժամանակ հետո այդ բոլոր ուզածդ ապրանքները առատապես կունենաս։ Երբ որ արթնացավ այս քույրը երազից, հասկացավ, որ իրոք Աստված ամեն ինչ տվել է մեզ, մնում է, որ մենք թույլ տանք, որ այդ ամենը մեր մեջ աճեն, մեծանան և մենք կունենանք։ Ինչ չի խոստացել Աստված մեզ։ Դուք ասում եք, խնդրեք երկնքի արքայությունը և նրա արդարությունը և մնացած բոլոր բաները ձեզ ինչ կտրվի։ Երբ որ դուք երկրավոր հայրեր ձեր երկրավոր ֆիզիկական զավակներին ամեն բարիքները տալիս եք և չեք խնայում, ձեր երկնավոր հայրը պիտի խնայի, իր ձեռքը պիտի չբացնի և առատապես պիտի օրհնի ձեզ, Աստծո խոսքն է ասում։ Բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, հոգնում են բոլորն է, ուժեղները և թույլերը, առողջները և հիվանդները, հոգնում են մարդիկ միապաղաղությունից, անտարբերությունից, սխալվելու վախից, հոգնում են անգամ ծիծաղելուց, ուրախանալուց, հոգնում են մարդիկ, մեկն ասել է, ես հոգնել եմ ինքս ինձանից, էլ ուրիշներին թողենք, ես ինքս ինձանից հոգնել եմ, և այս վիճակը բոլորիս ծանոթ վիճակ է, ընտանեկան, ֆինանսական, մտավոր փոթորիկներից հոգնել ենք, բեռնավորված ենք և այլևս ուժ չունենք։ Համոսահյանն ասում է, հոգնել եմ նաև այսքան հոգնելուց, հոգնելուցել եմ հոգնել։ Գիտեք, պատմության ընթացքում պատերազմներ են եղել, երկիր մոլորակի մասին է խոսքը։ Մեկը հաշիվ է արել, որ այսքան հազարավոր տարիներ, վերցնենք 6000 տարվա մեջ, միայն 400 տարի է խաղաղ եղել երկրի վրա, մնացած բոլոր հազարամյակները միշտ կռիվ և պատերազմ եղել, այս է երկրի վիճակը, այս է մարդու վիճակը։ Մեկի զոքանջը շատ կռվող էր և մի օր մահացավ, թաղում էր և Փեսայի ընկերները հավաքվել էին գերեզմանատանը,
արևոտ օր էր կեսօր։ Թաղեցին, վերջացան, հողը ծածկեցին եւ հանկարծ ամպերը հավաքվեցին, ամպրոպ, կայծակ, երկինքը սկսեց դղրդալ եւ փեսան ուրախ նայելով երկինք ասեց հասավ։ Հասավ։ Անշուշտ կատակ է սա, բայց մարդիկ կան, որ ուր որ գնան, կայծակ ու կարկուտ, կռիվ եւ կողքիններին հոգնացնելու բնավորություն ունեն։ Այդպես է մարդը։ Եվ մենք հոգնում ենք, ընկճվում ենք, ուժասպառ ենք լինում եւ ուժ չենք գտնում մեր մեջ, թե ինչ պիտի անենք։ Ճիշտ այդ ժամանակ հիշեք Մատթեոս 11:28։ Ինձ մոտ եկեք բոլոր ինչ հոգնած եւ բեռնավորվածներ։ Մարդկության 5% այսօր գիտնականներն ասում են, տարապում են ընկճախտից, depression։ 5%, 350 միլիոն մարդ քրոնիկ հիվանդ է այս հիվանդությամբ։ Մնացած թիվը, թե ստրեսից որքան ենք անցնում, չկա։ Եվ ասում են 2020 թվականին սրտ անոթային հիվանդություններից հետո երկրորդ ամենատարածված հիվանդությունն է լինելու այս depression-ը։ Այսինքն մարդիկ բեռնավորվում են եւ չեն կարողանում լիցքաթափվեն։ Ում պատմեն դարդերը, ինչ անեն, որ իրենց ուսից մեկը իջացնի։ Մարդիկ գնում են հիվանդանոց հիվանդին այցելելու, քանի անգամ տեսել եմ։ Նստում են, ասում են, հլը քոնը ի՞նչ է, բա իմ հիվանդությունը, ու սկսում են պատմել։ Խեղճի ուսի վրա մի հատ են իրանց բեռն են ավելացնում։ Ինչ օգուտ, եղբայր, դիմացին արդեն շատ հոգնած է, շատ բեռնավորված է։ Քո դարդը ցավը իբր թե տենց ուզում է մխիթարեն, որ քոնը հեչ։ Նույնիսկ մեկը մի անգամ անեկդոտ պատմեց, ասում է, բժիշկը մտավ հիվանդի մոտ, ձեռքը ճղված էր եւ ցույց տվեց հիվանդը, ասեց, «Էդ ի՞նչ է, հլը նայ ոտըս», ասում է, ու բացեց բժիշկը իր ոտը ցույց տվեց։ Իմի մոտ քոնը 0 է։ Մարդիկ այս են, չգիտենք ում գնանք, երբ որ կասկածներ ունենք, երբ որ անորոշության մեջ ենք, ձախողություն ունենք, երբ որ միայնակություն ենք զգում։ Հակառակ, որ մենք շրջապատված ենք մարդկանցով, սիրելիներ, շատ միայնակ ենք մենք, հավատացեք։ Այս iPhone-ները եկան փրկեցին մեզ, գոնե մտնում ես էլի մարդկանց հետ խոսում ես, ոչ ոք ժամանակ չունի, եւ iPhone-ները կամ այս մեր ձեռքի հեռախոսները այնքան են տարածվել, ասում են, որ մի անգամ հովիվն ասեց, «Բացեք Սուրբ գրքերը, Մատթեոսի ավետարան», եւ տեսա բոլորը iPhone-ները բացեցին, գիտեք, Սուրբ գիրք ունեն բոլորը։ Եվ հովիվը կես կատակով ասեց, «Լավ, բացեք Սուրբ iPhone-ները»։ Մատթեոսի ավետարան, որտեղ բոլորի ձեռքը Սուրբ գիրքը այլևս դիջիտալ ձևով թվայնացված ունեն։ Հոբ 35:10-ի մեջ գեղեցիկ խոսքեր են կարդում, ասում է, «Բայց մեկը չի ասում, ուր է ինձ ստեղծող Աստվածը, նա որ գիշերը երկեր է տալիս»։ Մեկը չի ասում, ուր է ինձ ստեղծող Աստվածը։ Շատ բաներ փնտրում ենք, շատ տեղեր դիմում ենք, բայց չենք հարցնում, չենք ասում, չենք փնտրում, ուր է ինձ ստեղծող Աստվածը, նա որ, ինչ սքանչելի է նկարագրում, գիշերը երկեր է տալիս։ Աստծո խոսքի մեջ գիշերը մեղքի, խավարի, մահվան շուքի խորհուրդ ունի։ Երբ որ մարդը տխուր է, երբ որ մարդը տրամադրություն չունի, անհույս է, բայց Աստված գիշերը երկեր տվող Աստված է։ Եկեք ինձ մոտ, Տերն ասում է, գիշեր լինի, խավար լինի, հարցրեք, ուր է ինձ ստեղծող Աստվածը, եւ ես երկեր կտամ ձեզ գիշերվա մեջ։ Սաղմոս 42:8-ի մեջ ասում է, «Ցերեկը Տերը պատվիրում է իր ողորմությունը, եւ գիշերը օրտնությունը ինձ հետ կլինի, աղոթքս դեպի կենաց Աստվածն է»։ Ցերեկ եւ գիշեր Աստված մեզ տալիս է ողորմություն և օրտնություն։ Ֆիլիպեցիսի մեջ 4:19-ի մեջ հայտնի այս համարն են կարդում, «Եվ իմ Աստվածը կլցնի ձեր կարիքները իր ճոխության չափով, իր հարստության չափով, փառքով Քրիստոս Հիսուսի միջոցով»։ Քո կարիքները Տերը իր ճոխության չափով կլցնի Քրիստոս Հիսուսի միջոցով։ Ոչ թե գանք Հիսուսին, այլ վազենք Հիսուսին, շտապենք Հիսուսին, վարկյան անգամ չկորցնենք գալու Հիսուսին։ Եվ տիրոջ կանչը շարունակվում է հազարամյակներ։ Դեռ Եսայի մարգարեի 55-րդ գլխից կարդում ենք, «Ով բոլոր ծարավածներ
եկեք ջրերի մոտ, դուք որ փող չունեք, ստակ չունեք, եկեք ծախու առեք եւ կերեք, եկեք առեք առանց փողի, առանց վճարի գինի եւ կաթ առեք։ Կարծես Աստված բացել է բոլոր պահեստների դռները եւ մեզ խնդրում է, հրավիրում է, կանչում է, եկեք ձրի առեք, առեք եւ հագեցեք։ Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի, Հովանու 7:37-ի մեջ Տեր Հիսուսն ասեց. Ես եմ կենացածը, ինձ մոտ եկողը չի քաղցի եւ ինձ հավատացողը երբեք չի ծարավի, Հովանու 6:35։ Այն ջուրը, որ ես կտամ նրան, ջրի աղբյուր կլինի նրանում, որ հավիտենական կյանքի համար կբխի, Հովանու 4:14։ Եվ Աստվածաշնչի վերջին համարները, կարծում եք, ինչով է վերջանում այս սքանչելի հրաշք գիրքը, սուրբ գիրքը, վերջին համարները 22:17-ի մեջ դարձյալ ասում է եւ հոգին ու հարսն ասում են. Եկ եւ լսողը թող ասի, եկ եւ նա որ ծարավ է թող գա, եւ նա որ կամենում է թող ձրի առնի կյանքի ջուրը։ Այսքան հրավեր կլինի, սիրելի եղբայրներ, քույրեր, կարծես Աստված ընկած մեր հետևից, առ, վերցրու, վերցրու, քիչ ա մնում բերաններս բացի, զորովից մեզ տա, որովհետև ասի, սա քո հանգիստն է, սա քո փրկությունն է։ Զգուշ լինենք ուրեմն, որ նրա հանգստի մտնելու խոստումից, որ տրվել է մեզ, չզրկվենք եւ ձեզանից որևէ մեկը չզրկվի։ Եբրայցից 4-րդ գլխի մեջ են կարդում. Զգուշ լինենք, խոստումը կա, հանգիստս մտեք, եկեք, բայց զգուշ լինենք, որ սրանից մենք չզրկվենք, որովհետև եթե քարացնենք մեր սրտերը, այն ժամանակ կզրկվենք եւ ոչինչ չենք ունենա։ Մարդիկ չեն կարող հասկանալ մեր ցավը խորությամբ։ Այո, մեր 4 կողմը սիրելի մարդիկ կան, բայց մեր սրտի ներքին խորը սենյակները ոչ ոք չի կարող մտնել եւ հասկանալ, բացի, ասեք, Աստծուց։ Մի սոված մարդ, որ 3 օր հաց չէր տեսել, հարուստ մի մարդու մոտեցավ, ասեց, պարոն, ես 3 օրա հաց չեմ կերել։ Հարուստը շուռ եկավ, ասեց, հալալա քո կամքի ուժին, ասեց, շատ լավ, ասեց, ես ինչքան փորձում եմ, 2 օրից ավել չեմ կարողանում։ Մարդը ինչ ա ուզում, դիմացին ինչ ա հասկանում։ Այս ա, մեր կյանքը սա է, եւ մենք ուզենք կամ չուզենք, պիտի գանք, որպեսզի Տերը մեզ օրհնի եւ առաջնորդի։ Ուրեմն, սիրելիներ, վազենք այս հրավերին, եկեք ինձ մոտ։ Ոչ թե եկեք այս կազմակերպությունը, այս տեղը, այս անունը, այս խմբակը, ուղակի եկեք ուր, ինձ մոտ, եւ անձամբ Հիսուսը պիտի ընդունի, անձամբ Հիսուսը մեր կարիքներին պատասխան պիտի տա։ Ուրեմն, ինչից սկսենք, սկսենք Հիսուսին կանչելուց։ Քայլեր առնենք աղոթքով դեպի Աստված, եւ դուռը բաց է, եւ մենք հրավիրված ենք։ Ամեն։ Պիտի խնդրեմ, որ մեր գլուխները խոնարենք եւ մի քանի վարկյան տիրոջ ներկայության մեջ փորձենք տեսնել, թե արդյոք մենք հանգիստ ենք տիրոջ մեջ, խաղաղ ենք, վերցրել ենք այդ բոլորը, թե դեռ պակաս բաներ կան մեզ համար։ Այո, Տեր Հիսուս, մենք հոգնած ենք, մենք բեռնավորված ենք։ Այս կյանքի մեջ ուժասպար եւ մեր ուղությունը կորցրած, առանց քեզ դեպի դժոխք ենք գնում, բայց փառք ես Տեր, որ այդ հրավերը, այդ կոչդ զրնգած մեր ականջների մեջ, թափանցեց մեր հոգին, մեր սիրտը, եւ դեպի քեզ եկանք, Տեր։ Երբ որ եկանք, բաց բազուկներ տեսանք, եղբայրական գիրք տեսանք, տուն գտանք, եւ ահա մենք քո հետ հանգիստ ենք, խաղաղ ենք, քո քաղցը, լուծը մեր ուսերին ուրախությամբ կրում ենք եւ փառք ենք տալիս քեզ։ Բայց խնդրում ենք, ովքեր մեր 4 կողմը եղող սիրելի հոգիներին, այստեղ ներկա գտնվող թե հեռուներ, խնդրում ենք, որ այս կանչը եւս մեկ անգամ
առանց դաթարի թող հնչի նրանց սրտերի մեջ։ Եկեք, եկեք, ձրի առեք, խմեք, կերեք, հագեցեք, որովհետև Աստված շնորհքով բացել է դռները։ Եվ փառք ենք տալիս քեզ ամեն ինչի համար հիմա և հավիտյանս։ Ամեն։